Մտավորականների ձեռքում երաշխավորագիր նամակ է, 3 են գրել, ի սկզբանե Հայաստանի գլխավոր դատախազին ու Կոտայքի մարզի դատախազին ուղարկելու համար։ Նամակը փակ էր, բայց կեսգիշերին անհայտ աղբյուրներից հայտնվել է համացանցում։ Նամակի տակ ստորագրած մտավորականները գերադասեցին բարձրաձայնել։ Նրանք դատախազներից պահանջում են փոխել Վարդան Պետրոսյանի խափանման միջոցն ու երաշխավորում։ Մեր օրերի ամենաազնիվ արվեստագետը արդարադատության օգտին կաշխատի, եթե թույլ տան ապաքինվել։ Մենք երաշխավորում ենք, այստեղ մարդիկ ստորագրել են, ես համոզված եմ էլի կավելանան, որ ինքը չի խուսափի նախաքննությունից եւ ամեն ինչ կլինի պատշաճ կերպով։ 3 շաբաթ առաջ Երևան-Եղվարդ ավտոճանապարհին տեղի ունեցած ողբերգական վթարի պատճառները դեռևս հայտնի չեն։ Հաստատվել է միայն, որ Վարդան Պետրոսյանը մեքենան վարել է սթափ վիճակում։ Արտիստի ընկերները ցավակցում են վթարից զոհվածների հարազատներին, իսկ Վարդանին քաջալերում, միշտ նրա կողքին կլինեն։ Մտավորականներին վրդովեցրել է մի քանի ծանր վիրահատությունից հետո դերասանին կալանավորելու դատախազի որոշումը։ Արվեստագետ Հենրիկ Հովհաննիսյանի խոսքով ոչ միայն կալանավորման հիմքերն են կասկածելի, այլև Վարդանի հանդեպ իրավապահ մարմինների վերաբերմունքը։ Ինձ առողջական վիճակում բերում են դատարան, Աստված իրանց հետ։ Երբ դատաքննությունից չխուսափողի հանդեպ ցույց է տրվում արդեն անմարդկային վերաբերմունք, սա բարոյական կողմն է արդեն։ Հիվանդանոցից դատարան 10 ժամ քննություն եւ միայն ժամը 23-ին Վարդան Պետրոսյանին դուրս են բերում դատարանից պատգարակով ու տեղափոխում դատապարտյալների հիվանդանոց։ Մտավորականներն այդպիսի վերաբերմունքը համարում են անմարդկային եւ որակում որպես առողջական լուրջ խնդիրներ ունեցող մարդու խոշտանգում։ Նկատում են խափանման միջոցը կալանք կիրառելու որոշման հիմքում ոչ թե փաստեր, այլ բարոյական գնահատականներ են։ Խախտվել է անմեղության կանխավար կածը։ Սա կարող է պատահել ցանկացած մարդու հետ եւ դեռ պետք է պարզել պատճառը։ Չի բացառվում, որ նույնիսկ նման պատահարի դեպքում բոլորովին մեղավոր չլինի այն մարդը, ով ողջ է մնացել։ Ես կարծում եմ այն ցավը, այն մեղքի զգացողությունը, որ ունի արվեստագետը այս պատմությունից հետո, ավելի խիստ եւ դաժան ինքը իր հանդեպ, իր խղճի հանդեպ կվարվի, քան որևէ վարչական տուժ։ Վարդան Պետրոսյանը հետ վիրահատական կոմայից դուրս գալուց հետո մի քանի անգամ կրկնել է, որ չի պատրաստվում խուսափել արդարադատությունից, ու եթե նախաքննությունն ու փորձաքննությունն ապացուցեն իր մեղքը, պատրաստ է կրել օրենքով նախատեսված պատիժը։ Հիվանդանոցից դուրս գրվելուց 2 օր հետո նրան ձերբակալելու որոշումը շատերին է վրդովեցրել։ Տարբեր նախաձեռնող խմբեր ստորագրահավաքներ են սկսել պահանջելով փոխել խափանման միջոցը, մինչև Վարդան Պետրոսյանի ապաքինումը։ Կոտայքի մարզի ու գլխավոր դատախազներին ուղղված նամակ երաշխավորագրի տակ առայժմ 3 տասնյակ մտավորական է ստորագրել, նրանց թիվը կավելանա։ Ցոլնե Միքայելյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։